Որոշ հոգևորականներ եկեղեցու թիկունքում պատսպարվելով զբաղված են քաղաքական գործունեությամբ եւ պետք է հասկանալ իրենք ում որ ընդդիմության կամ այլ երկրի շահերը պահող ընդդիմության թեզերն են առաջ տանում եւ ինչ գործունեությամբ են իրանք զբաղված։ Այն ինչ որ տեղի ունենում այսօր մեր առօրյայում, իրականում թույլատրելի չէ եւ ես մի բանի վրա եմ իրականում շատ զարմացած, երբ քաղաքացին տեսնում է եւ հաղորդում է ներկայացնում իրավապահ մարմիններին եւ այդ իրավապահ մարմիններին ներկայացրած հաղորդումը դիտարկվում է, չգիտեմ, գործ տալ կամ նման այլ արտահայտություններով, ուզում եմ հասկանալ, այդ երբվանից է իրավապահների գործողությունները դարձել քաղաքական հետապնդում։ Իրենք իրենց գործողությունները եւ վերջիվերջո թույլ տանք, որպեսզի հետագայում եթե ապացուցվի, որ այդպես է եղել, ապա ով ում նկատմամբ է կիրառում կամ ով ում նկատմամբ է քաղաքական հետապնդում կիրառում։